ce au avut, de data concordanță vor ușuma ce fac datarea. Ինչի մասին է դատական գործընթաց, գործընթաց, ասենք, որ այդ հարցը ինձ տալիս է, կարդացել եք իրենց հայցը, դուք տեղյակ եք պրոցեսից, չէ, բայց դուք տեղյակ եք, ինչ է տեղի ունեցել, դե կարտի ունեմ, ինչ պրոցես, հիմա մենք ձեր հետ սկսենք քննարկել դատաիրավական պրոցեսը, որի իրավունքը, որ անկեղծ ասեմ, կարծում եմ, ես օրինակ չունեմ որպես պաշտոնատար անձ, մենք ընդունում ենք իգիտություն են գործընթացը, որը իրականացվում է դատարանի կողմից. Մենք իրավական առումով այս պահին իրականացում ենք այն գործընթացը, որը ամբողջությամբ կարելի է իրականացնել այդ գործի քննության ընթացքում. Նախարարությունը որևէ քայլ չի իրականացնում, որը չի կարող իրականացնել։ Հասկանում եք, այսինքն եթե կա դատական պրոցես կոնկրետ հայցի տրամաբանությամբ, որը նաև փոխել է դատարանը, այսինքն դա արդեն այլ տիրույթում գտնվող, այլ ուրեմն բնույթի հարց է որպես քննվում, եւ դա որևէ ազդեցություն չի կարող ունենալ այն պրոցեսի վրա, ինչը որ հիմա քննարկվում է։ Երրորդ անկախ կարծիքը պետք է տրվի տվյալ ժամանակահատվածի, տվյալ դարաշրջանների մասնագետների կողմից, դրանք բնականաբար մասնագետներ են լինելու, որոնք որ իրենց փորձառությամբ գիտելիքներով կարող են այդ աշխատանքը իրականացնել, իսկ դասագրքի կիրառության հետ կապված ես կարծում եմ, որ այդ խնդիրը մեկը մյուսին որևէ կերպ չի առնչվում, որովհետև դասագրքերի լրամշակումները անընդհատ պրոցես են, ասենք եթե դուք ձեզ հետ ակրկրում եք, կարող եք օրինակ հարցում անել, թե նախորդ տարի հին դասագրքերի դեռևս գործածվող դասագրքերի մասով մենք քանի քաղաքացու դիմում ենք ունեցել այդ դասագրքերում քանի նկատված վրիպակների մասով եւ քանի նման գրություններ ենք ուղարկել այդ դասագրքերի հեղինակ հանդիսացող անձանց, որ համապատասխան փոփոխություններ անեն ֆիզիկայի գրքերում, մաթեմատիկայի, դա բնականոն պրոցես է, մենք խնդրի մեջ ինչ-որ բան են սխալ գրում, ես իմ այլ առաջադրանքում, այլ ձևակերպման մեջ, դա որևէ կերպ չի նշանակում, որ այդ դասագիրքը այդ ընթացքում չի գործածվում, ինքը շարունակում է գործածվել եւ իր մեջ արվում են լրամշակումները։ Եթե ինչ-որ գրքի վերաբերյալ ճակատագրական որոշումներ են կայացվում, դա լրիվ ուրիշ ընթացակարգ է։ Գիտեք ինչ, դուք լրագրող եք, ես շատ եմ ուզում, որ երբ որ լրագրողները հարց են տալիս, իրենք գոնե մի քիչ իմանան ինչի մասին են հարց տալիս, ներողություն եմ խնդրում, օրինակ մեջ բերում եք մի բան, նախարարությունը որևէ մեկի հետ դասագրքի մասով չի համագործակցում, նախարարությունը հայտարարում է մրցույթ, կարող է համագործակցել կամ չի կարող համագործակցել հեղինակը, որը նախարարությունը չի, դուք նույնիսկ այս տարական բանը հիմա չեք ճիշտ արտացոլում, որ ես ստիպված լինեմ հիմա ձեզ ասել, որ այնտեղով ում հետ է համագործակցել, դա նախարարության տիրույթում չի, որտեղ նախարարությունը մրցույթ է հայտարարել եւ ստացել է դասագիրք, եւ այդ դասագրքի հեղինակը ինքն է նշում ում հետ է համագործակցել, ում հետ չէ, ու եթե դուք հարց ունեք, ես առաջարկում եմ դիմել հեղինակին ու հասկանալ, թե այդ արտահայտությունը գրելով կամ չգրելով ինչ նկատի ուներ, այնպես որ դա նախարարության ուղված հարց չի, եւ ինչ վերաբերվում է ձեր բարձրացրած խնդիրներին, ես առաջարկում եմ հարգելի լրագրողներ, ինքս հարգանք ունեմ յուրաքանչյուր մասնագիտության հանդեպ, պատմաբան եք։
Շատ լավ, ես էլ սոցիոլոգ եմ, բայց ես ինձ իրավունք չեմ վերապահում պատմաբանության վերաբերյալ եզրակացություններ անել։ Ես ձեզ նշեցի գործընթացը, մասնագետները կտան կարծիք, որը կլինի ճիշտ, դա էլ կներառվի դասագրքում։ Իսկ ինչ վերաբերում է նրան, որ ֆիզիկան ավելի քիչ կարևոր է, քան պատմությունը, ներողություն, մեր խնդիրների մեծ մասը եղել է հենց այդ պատճառով, որ մենք կարծել ենք, որ այդ ֆիզիկան, մաթեմատիկան մի բան է պակաս իմանա, բան չի փոխվի։ Շատ բան է փոխվել, ու այդ են ինչ փոխվել է, այսօր դրա հետևանքների տակից դուրս են գալիս, ու դեռևս չենք հաղթահարում, որտեղ այդ խնդիրները կուտակել ենք մեր վրա տարիների ընթացքում։ Շատ կարևոր է, որ մեր իմանան մաթեմատիկա, մտածողության զարգացումը դրանով է պայմանավորված։ Գնացեք, տեսեք մեր ընդունելության քննությունների արդյունքները։ Ամենացածր միավորները մաթեմատիկայից են գրանցվում։ Եթե երեխայի մոտ տրամաբանությունը չի զարգանում, մտածելու կարողությունը չի զարգանում, ամենատարրական հմտությունները չեն զարգանում, պատմությունն էլ է վերլուծական առարկա, պատմությունը փաստերի ու թվերի ամբողջություն չի, որ պիտի անգիրանել, դադարենք այդպես վերաբերել պատմությանը, պատմությունը պետք է վերլուծել, իսկ որպեսզի վերլուծես, այդ մտածողությունը պիտի ունենաս։ Այնպես որ ես խնդրում եմ այս ուրեմն բանավեճը, որը լրիվ ուրիշ հարթության քննարկում է, հարցազրույցի կամ ասուլիսի թեմա չի, ուղղակի դադարեցնենք։ Շատ լավ, ուրեմն եթե ձեզ սխալ եմ ընկալել, ներողություն։ Եվ այն, որ եւ բացի այդ, կարծիք հայտնողները 1700 տարվա մեր եկեղեցու հետևորդներն են, եւ այսօր մեր հայ եկեղեցական եկեղեցու դիտար մարդիկ են։ Գիտեք, ներողություն, ես որևէ կարծիք եւ դիրքորոշում երբեւե չեմ հայտնում եկեղեցու մասին, որովհետեւ առաջին հերթին կարծում եմ, որ բոլորովին դրա անհրաժեշտությունը չկա եւ կարիք չկա այս ամբողջ խոսակցությունը տանել էմոցիոնալ պաթոսի դաշտ։ Տանում եք այդպես։ Ես գտնում եմ, որ այս խոսակցությունը ուղղակի անիմաստ է, եկեղեցին ունի իր դիրքորոշումը, դա նոր չի։ Ես բազմիցս նախարարության դիրքորոշումը հայտնել եմ, մենք հարգում ենք եկեղեցու դիրքորոշումը, բայց համակարծիք չենք եւ համամիտ չենք։ Կրթության կազմակերպումը պետության գործն է, պետությունը հաշվի առնում մասնագիտական կարծիքները եւ կազմակերպում մանկավարժական այն մոտեցմամբ, որը տալիս է արդյունք։ Մնացալ ամենը իհարկե լսվում է, հաշվի առնվում, բայց բոլորովին պարտադիր չի, որ դա ազդի պետական քաղաքականության վրա։ Խնդրեմ։ Շատ լավ, շատ պարզ պատասխանեմ։ Եկեղեցին գրավոր նամակ է ուղարկել, գրավոր նամակը, ինչպես եւ բոլոր մյուս դիտարկումները, որոնք պիտի արտացոլվեն իմ նշած հաստատություն, կլինեն այդտեղ, իհարկե, բնականաբար, անպայման։ Շատ լավ։